Ողջույն աղջիկներ ջան, դուք արդեն կամանց հավաքվեցիք, շատ լավ է։ Մի քանի րոպե սպասենք իմ պարտաճանանչը, Սիրանուշս։ Մի քանի րոպե սպասենք, թող աղջիկներն էլ միանան, Սիրանուշ ջան։ Ու արդեն կսկսենք եթերը։ Բոլորիդ չեմ չարաշահի համբերությունը ձեր։ Այսօր բարի երեկո, այսօր լինելու է խոսքը գնալու է ցանցային մարքեթինգի հնարավորությունների մասին, ինչը առաջարկում մեզ ցանցային մարքեթինգը, ինչը առաջարկում մեզ Faberlic ընկերությունը, եւ ես մի փոքր նաեւ կներկայացնեմ, թե ինչ ապրանքներ եմ ես այս անգամ ֆիրմայից ձեռք բերել։ Սկզբի համար, ինչա ցանցային մարքեթինգը, եթե ասեմ ես դա մի բառով, կհնչի այսպես. ցանցային մարքեթինգը գործիք է, որ օգնում է մեզ, որպեսզի հասնենք մեր նպատակներին։ Կուզենամ չաթում ակտիվ լինեք, աղջիկներ ջան, ու գրեք ուրիշ ինչ աշխատանքներ գիտեք, ուրիշ ինչ տարբերակներ գիտեք նպատակներին հասնելու համար, ինչ տարբերակներ ունեք դուք։ Մինչև դուք այստեղ կգրեք ձեր կարծիքը, թե ուրիշ ինչ տարբերակներ գիտեք, ես մի փոքր կառանձնացնեմ, թե ինչեր կան, ինչով կարելի է ընդհանրապես զբաղվել նպատակներին հասնելու համար։ Տեսեք, մենք ունենք ավանդական տարբերակը, սովորական ինչ-որ մեկի ձեռքի տակ աշխատելու տարբերակը, եւ այստեղ բոլոր միացած մարդիկ համամիտ կլինեն ինձ հետ, որ դա լավագույն տարբերակը չէ եւ դեռ ոչ մեկ չի տեսել աշխարհում ինչ-որ մեկին, ինչ-որ հարուստ մարդու, որ կկարողանա իր նպատակները կատարել կամ հարստացած կլինի հենց ավանդական ինչ-որ մեկի մոտ աշխատելու տարբերակով։ Որովհետև իրականում դա պետականորեն չքաղաքականացնենք այս ամեն ինչը, բայց ինքը հաշվարկված բան է, որ դու ստանում ես այնքան գումար, աշխատում ես այնքան գումար, ինչքան որ քեզ պետք է ամսվա ընթացքում ծախսերի համար, ու տակը մի հատ հացի փող, կոպիտ ասած։ Դա աշխատանքն է, որ մեզ իհարկե չի հասցնի մեր նպատակներին, ճիշտ Անի ջան, ցանցային մարքեթինգը լավագույն տարբերակն է, բայց ոչ միակ տարբերակը։ Կան նաև բիզնեսի այլ տարբերակներ, որոնք իրենցից ենթադրում են բավականին ռիսկեր եւ բացի ռիսկերը բավականին գումար։ Այսինքն նախ դու պետք է ունենաս այդքան գումար կամ վարկ, կամ չգիտեմ, ժառանգություն, կամ ուղղակի դու արդեն հարուստ ես, ունես այդքան գումար ու ինչ-որ գործի մեջ կարաս դնես, այնքան գումար ունես, որ դու կարաս ռիսկ անես ու ինչ-որ գործի մեջ դնես դա, կամ ինվեստացիոն բիզնեսը, որը նույնպես ինքը համարվում է ներդրումային բիզնես, որտեղ նույնպես քեզ բավականին մեծ գումարներ է պետք, որպեսզի կարողանաս ինչ-որ միտեղ բաժնետոմս գնել կամ սեփականություն ձեռք բերել, հետո դա վարձով կամ չգիտեմ արենդայով տաս, դա էլ է տարբերակ հարստանալու, բայց մինչև այդտեղ հասնելը քեզ արդեն ինչ-որ մի այլ տարբերակով պետք է լինելու հարստանալ, այսպես ասած, գումար ունենալ։ Այնպես որ ռիսկերը, եկեք չքննենք այսօր ռիսկերը այլ ասպարեզներում, եկեք քննենք ռիսկերը ցանցային մարքեթինգում եւ առավելությունները ցանցային մարքեթինգում։ Հետո արդեն ինձ թվում է ինքներդ կպատկերացնեք, որովհետեւ կարելի ասել այս բոլոր տարբերակներից մարդկանց համար ամենաանծանոթը հենց ցանցային բիզնեսն է։ Մնացած իմ թվարկած բիզնեսների վերաբերյալ դուք ինքներդ արդեն որոշակի գաղափար ունեք։ Տեսեք, իրականում եկեք մի պահ հասկանանք մեր վերաբերմունքը փողի հանդեպ, որովհետև այսօր շատ սխալ կարծիքներ կան ու հետո անցնենք առաջ։ Տեսեք, շատ մարդիկ
գալիս են բիզնես, գալիս են գումար աշխատելու, սխալ վերաբերմունք ունենալով գումարի հետ։ Շատ-շատերն են մտածում, որ շատ գումար ունենալը դա շատ վատ է, բոլոր հարուստները հիվանդ են, բոլոր աղքատները արդար են, ասեմ, որ դա ծայրահեղություն է, ծայրահեղությունից ծայրահեղություն պետք չի գնալ, իրականում փողը չի փչացնում մարդուն, փողը ավելի հստակեցնում, ավելի արտահայտիչ է դարձնում մարդկային որակները եւ փողի արկայությունը եւ փողի չարկայությունը ավելի դիպուկ է դարձնում քո բնավորության գծերը, այսինքն նույն աղքատն էլ կարա ինքը լինի հիվանդ, կարա լինի գողացող, կարա լինի խափող, համ փող չունի, համ էլ այդքան թերություն ունի, չէ՞, նույն հարուստն էլ կարա լինի նաեւ արդարամիտ, կարա լինի նաեւ բարերար, չէ՞, այնպես որ մենք չենք կարող ասել, որ դա միանշանակ է, ինչպես արդեն սկզբում նշեցի, գումարը միայն մեր մարդկային հատկանիշները չոտքի ցույց է տալիս, արտահայտում է, այսպես ասած, ոչ թե մեզ ավելի փչացնում է կամ մեզ ավելի դարձնում է լավը։ Հիմա եկեք հասկանանք ինչ է ցանցային մարքեթինգը։ Տեսեք, ցանցային մարքեթինգը ձեզ հնարավորություն է տալիս օնլայն հարթակում ունենալ մի հատ մեծ խանութ, հիպերմարկետ։ Այստեղ հիպերմարկետ ունենալու համար ձեզ պետք չի տարածք վարձել, պետք չէ ապրանքներից բոլոր օրինակներով արդեն պատվիրել, առաքիչների հետ խոսել, մուտքեր անել, երգել անել, ոչ մի բան։ Ցանցային մարքեթինգի կազմակերպությունը ձեզ արդեն տալիս է հնարավորություն այդ ամեն ինչը ունենալու օնլայն տարբերակով ու չվճարելու դրա համար, միայն վճարելու վերցնելու այն ապրանքների համար, որ այդ պահին պատրաստվում ես գնել։ Դու ունես քո սեփական խանութը, այսպես ասած, որտեղ ապրանքներ լցնելու համար քեզ գումար պետք չի ու դու ոչ մի ավել բանի համար չես վճարում։ Անգամ քո հաշվապահությունը ֆիրման է վարում, այսինքն ամսվա վերջ, կատալոգի վերջ, ինքն է հաշվում քեզ ինչքան գումար պետք է տալ, լրիվ անվճար դրա համար դու էլի չես վճարում, ինքն է հաշվում քեզ ինչքան գումար պետք է տա, ինքն է հաշվում քո թիմի եկամուտները, ինքը քեզ ընդհանուր կատալոգային հաշվետվություն է ներկայացնում ամեն ամիս անվճար, որը նույնպես բավականին ծախսերի հետ է կապված։ Այս մեր ցանցային բիզնեսի առավելություններից ևս մեկը։ Հիմա անցնենք հաջորդ առավելությունին։ Ցանցային բիզնեսում ևս մի առավելություն կա, դա մասնագիտություն ստանալու հնարավորությունն է։ Տեսեք, երբ որ մենք գնում ենք ու օրինակ բերեմ ինչ մասնագիտություն, օրինակ հաշվապահական հենց մասնագիտությունը, չէ, հաշվապահականը կուրսերով էլ է լինում հիմա, եկեք հոգեբանության անդրադառնանք։ Տեսեք, երբ որ դու ընտրում ես հոգեբանություն մասնագիտությունը, դու ինչ հեռանկար ունես ընտրելով այդ մասնագիտությունը։ Դու այդտեղ կարող ես գնալ, սովորել 5 տարի, 6 տարի, չգիտեմ ինչքան է մագիստրատուրա ես ավարտում, մի քանի որակավորումներ պետք է ունենաս, որպեսզի կարողանաս ինքդ բացել քո հոգեբանական, այսպես ասած, կենտրոնը, այսինքն ուրիշի մոտ չաշխատես, որոշակի որակավորումներ է պետք, չեմ ասում ինչքան տրեյնինգներ են կազմակերպվում վճարովի, որ ընդհանրապես ուսուցման հետ կապ չունի, առանձին պետք է վճարես այդտեղ վերապատրաստվելու համար։ Այսինքն, մարդիկ պատրաստ են իրենց կյանքից 5 տարի տրամադրել որոշակի մասնագիտություն ստանալու համար, որը դեռ չակերտավոր իրեն գումարներ չի խոստանում, որովհետև դեռ դու անընդհատ իր համար ներդրում ես անում։ Ինչ է առաջարկում քեզ ցանցային մարքեթինգը։ Ցանցային մարքեթինգով զբաղվող կազմակերպությունը քեզ առաջարկում է անվճար ուսուցում, մարքետոլոգի մասնագիտություն, որը հենց սովորելու ընթացքում դու ստանում ես այդտեղից գումար։ Տեսեք, մարքետոլոգ մենք խոսում ենք, մարդիկ մտածում են, թե մարքետոլոգը դա զուտ վաճառքն է,
մենք չենք կարող վաճառենք կամ մի մասն ասում ապա դրա մեջ ինչ կա որ մի հատ էլ դրա համար պետքա սովորեմ, բայց իրականում մարքետոլոգի մասնագիտությունը ընդհանրապես կապ չունի վաճառքների հետ ու ինքը շատ լուրջ երկար մտածված քայլերի արդյունքում տրվող գիտություն է, որ իրոք պետքա սովորել։ Այսինքն մենք արդեն հասկացանք, որ մենք ձեռք ենք բերում անվճար խանութ, մենք ունենում ենք մասնագիտություն եւ ամենակարևորը մենք այստեղ սովորում ենք խնայել, կառավարել մեր ժամանակը եւ խնայել մեր գումարները։ Տեսեք, այսօր բազմաթիվ կանայք ամեն օր գնումներ են կատարում, անհամար գնումներ են կատարում, որոնց դիմաց երբեք չեն վճարվում եւ անընդհատ տալիս են, չէ՞, իրանք անընդհատ վճարում են, գումար են վճարում խանութներին, բայց դրա դիմաց իրանք եկամուտ չեն ստանում։ Իսկ խելացի կանայք այսօր իրենց ծախսերը վերածում են եկամտի։ Ինձ թվում է դա իդեալական տարբերակ է, երբ դու կարող ես այնպես անես, որ գումարը քո մի գրպանից դուրս գա ու մտնի մյուս գրպանդ։ Եթե դու կարողանաս այնպես անել, որ քո ծախսերը քեզ բերեն եկամուտ, դու այդտեղ արդեն շահ կունենաս, այդ արդեն քեզ կբերի կդարձնի քեզ արդեն միլիոնատեր, որովհետև մենք ամենաշատը այսօր հենց այդ առօրյա մանր-մունր գնումների վրա ենք ծախսում։ Այո, դարի լավագույն մասնագիտությունն է, ես համաձայն եմ, եւ լավագույն բիզնեսն է, որովհետեւ սովորական բիզնեսները մենք ինչ որ հանդիպում ենք, այսպես ասած, արդյունաբերությունը դարերով է զարգացել, բայց այսօր ցանցային մարքեթինգը ընդհանրապես ունի ամենաշատը 100 տարվա պատմություն։ Ինչի եմ ասում 100 տարվա պատմություն, որտեղ ինքը հենց Coca-Cola-ն, որը շատերից սիրածն է ու կարող է շատերը տեղյակ չեք, ինքը ցանցային մարքեթինգի կազմակերպություն է։ Պատենտներ է ինքը արտադրում ու մարդիկ Coca-Cola-ն գնելով, երկրները Coca-Cola-ն գնելով ցանցային բիզնես են անում։ Հենց ինքն է եղել հիմքը, կարելի ասել, ցանցային բիզնեսի։ Այսինքն արդյունաբերությունը դարերով շարունակ աճելա, զարգացել է, իսկ ցանցային մարքեթինգն ընդհանրապես ունի 100 տարվա պատմություն, որից վերջի 20-30 տարին էլ ավելի թափով, մնացած տարիներից էլ ավելի շատ է զարգացել։ Տեսեք, ժամանակի կառավարման հետ վերադառնանք, մինչև խնայելը ժամանակի կառավարման մասին խոսենք, ինձ թվում է դա ամենադժվարն է, որ ստացվում է մեր հայ կանանց մոտ։ Ինձ թվում է համաձայն կլինեք ինձ հետ, որովհետև շատերը, ովքեր ցանցային կազմակերպության մեջ են ու հրավերներ են անում, իրենք լսած կլինեն արտահայտությունը ես աշխատում եմ, ժամանակ չունեմ, կամ ես խնամում եմ իմ երեխաների, ժամանակ չունեմ։ Եկեք մի բան հասկանանք, որ խնամում եմ երեխաներին, դա մեր պարտականությունն է, բայց ոչ միակ պարտականությունը երեխաների հանդեպ։ Գիտեք, մենք ոչ մի բան չենք անում հատուկ նրա համար, որ հետո մեզ ասեն շնորհակալություն, բայց մենք ունենք որոշակի պարտականություններ ու դրանցից մեկը հենց իրենց համար լավ ապագա ստեղծելն է։ Եթե օրինակ, եթե ինչ-որ մեկը կարողանում է իր երեխային խնամելով այս բիզնեսն անել ու այստեղից եկամուտներ ունենալ, ինչի չանեմ ես, կամ ինչի չանես դու։ Ժամանակի կառավարման հետ էլ այսպիսի մի հատ բան կա, մարդիկ միշտ գտնում են ժամանակ այն բանի համար, ինչը որ իրենց հետաքրքիր է, ինչը որ իրենց պետք է։ Այսինքն, եթե մարդը առարկում է, որ ինքը ժամանակ չունի, ուրեմն ինքը չհասկացավ հնարավորությունը, չպատկերացրեց հնարավորությունը, իսկ այդպիսի դեպքեր իրականում լինում են ու դա նորմալ է։ Լավ, եթե այսքան շատ լավ կողմեր ունի ցանցային մարքեթինգը, ապա ինչպես ընտրել ճիշտ ցանցային մարքեթինգի կազմակերպություն։ Այստեղ նույնպես նրբություն կա, ցանցային մարքեթինգի կազմակերպություն ընտրելուց առաջ դուք պետքա վստահ լինեք, որ այն ֆիրման, որ ձեզ առաջարկում է աշխատանք,
պիրամիդա չի, որովհետև հիմա շատ մոդայի կա, նորաձև է, երբ որ մարդիկ առաջարկում են պիրամիդա ցանցային մարքեթինգի անվան տակ։ Ինչպես տարբերել դրանք։ Նախ եւ առաջ սկսենք սկզբից, որ պիրամիդաները, բուրգերը, դրանք անօրինական են։ Ինչի համար, որովհետև եթե ես եմ բուրգի վերևում ու հրավիրել եմ ձեզ բոլորիդ իմ բիզնես, այստեղ միշտ ես աշխատում եմ ավելի շատ գումար, քան դուք։ Ցանցային մարքեթինգում այդպես չի, եթե ես եմ վերև ու ձեզ հրավիրել եմ, դուք բոլորդ, յուրաքանչյուրդ կարող եք ինձանից ավել գումար աշխատել։ Ահա ցանցային մարքեթինգի մեխը, որ ինքը միայն վարձատրում այն մարդկանց, ովքեր իրոք աշխատում են։ Հետևաբար դուք կհանդիպեք առօրյա կյանքում այնքան մարդկանց, որոնք գրանցվել են ցանցային մարքեթինգի կազմակերպությունում ու 0 դրամ են աշխատել։ Ու շատ լավ է եղել, որ իրանք 0 դրամ են աշխատել, որովհետև դա նշանակում է, որ իրանք ընդհանրապես գործողություն չեն արել ու պատրաստվել են այստեղ ինչ-որ մեկի հաշվին մի քիչ փող փախցնեն։ Հետևաբար ֆիրման այդքան բանը իմանալով, պատկերացնելով, այնպիսի մարքեթինգային պլան է ներկայացնում, մարքեթինգ պլան է ներկայացնում, որ դու այստեղ չես կարող ուղղակի խալտուրաներ անել։ Վերադառնանք պիրամիդաներին, պիրամիդաները հենց սկզբից կարող եք բոլորը տարբերել, լինեք մարքետոլոգներ, չլինեք, հասկանաք լեզուն մարքեթինգային թե չէ, հենց առաջի մի հատիկ հարցից, ինչ պրոդուկտ ունի քո ֆիրման, եթե քեզ առաջարկում են զուտ ներդրումային բիզնես, ուրեմն փախի, շուշուտ իրան ասա հաջողություն, որովհետև դա հենց առաջին նշանն է, որ ինքը պիրամիդա է։ Մարքեթինգային կազմակերպությունը ունենում է հստակ պրոդուկտ։ Այստեղ հարց է առաջանում, որ ֆիրման ընտրել։ Ես ինքս ընտրել եմ Faberlic ընկերությունը, հիմա կմանրանամ ինչու ընտրել Faberlic ընկերությունը։ Faberlic ընկերությունը ընտրել եմ, որովհետև այստեղ բազմազան է պրոդուկտը, այսինքն ես ոչ թե ստիպված գնում եմ ինչ-որ տուր, հյուրանոցի համար եմ վերցնում, ոսկի եմ վերցնում, կամ չգիտեմ ինչ պրոդուկտ ասեմ, առողջության հետ կապված տուպը տենց մթերքներ եմ վերցնում, որ ինձ պետք լինի, պետք չլինի, ես մեկա պետքա օգտագործեմ, կամ չգիտեմ կոսմետիկա եմ վերցնում անիմաստ, չգիտեմ արկղերով, այդպես չի։ Ես գնում եմ միայն այն ապրանքները, որոնք իմ ընտանիքի համար պետք են, որոնք մեր օգտագործման համար պետք են, ու այդ ապրանքները, ոնց որ ասեցի, բազմազան են, լայն մասշտաբ ունեն, ու մենք անընդհատ խոսում ենք պրոդուկտից, այնպես որ հիմա ինձ թվում է քչերը կլինեն, որ ֆիրմայի պրոդուկտին ծանոթ չլինեն։ Հիմա կուզենամ մեր միացած աղջիկները եւս ակտիվ լինեն ու իրենք էլ նշեն տարբերակներ, իհարկե ես ընթացքում նշում եմ, բայց կուզեմ դուք էլ նշեք տարբերակներ, թե դուք ինչու ընտրեցիք հենց Faberlic-ը։ Ոնց որ ասեցի, Faberlic ընտրեցի, որովհետև ինքը ինձ տալու էր անվճար մասնագիտություն ու ասեմ, ես եղել եմ այլ ցանցային մարքեթինգային ընկերություններում, կազմակերպություններում, բայց ինձ միայն տեսական գիտելիքներ են տվել։ Ես Faberlic-ում կարողացա իմ տեսական գիտելիքները նաև բերել գործնական դաշտ։ Այսինքն այստեղ իմ խորհրդատուները, իմ ավագ խորհրդատուները ոչ թե նստում պատմում են իրանց կյանքը, թե ոնց եղավ, որ իրանք հաջողեցին, այլ կոնկրետ ինձ ասում են ոնց անեմ, որ ես հաջողեմ, որովհետև իրականում ինչքան էլ իրանք լավ մարդիկ են, ինչքան էլ ես լավ մարդ եմ կամ չգիտեմ, ինչքան էլ դուք լավ մարդ եք, ոչ մեկին չի հետաքրքրում, ով ոնց հասավ հաջողության։ Հետաքրքրում է մարդուն անհատական, թե ինքը ոնց կարա հասնի հաջողության, չէ՞։ Ինձ համար շատ կարևոր է այն, որ Faberlic-ը օրինական է Հայաստանում։
Միանշանակ քեզ հետ համաձայն եմ, Անջան, որովհետև այն ժամանակ կորոնայի պահը կհիշեք, ֆիրմայում Հայաստանում ոչ մի տեսակի ապրանք չէր մտնում, մարդիկ AliExpress-ից պատվերներ էին արել 72 օր ավել պատվերները Հայաստան չէր գալիս, շատ հայտնի ցանցային մարքեթինգային ընկերություններ, քանի որ չունեին ներկայացություն, իրանք նույնպես չէին կարողանում Հայաստանում ապրանք ուղարկել, բայց արի ու տես, որ ֆիրման ճիշտ է, մի կատալոգի ընթացքում ինքը 3 անգամ ապրանքի մուտքեր անում, այս անգամ կրճատվել էր, մեկն էր դարել, բայց ինձ թվում է դա էլ արդեն մեծ նշանակություն ունի, այստեղ էլի կարդամ գրածները աղջիկների, ես ընտրեցի, քանի որ կներեք, ես ընտրեցի, քանի որ առաջին իմ բալիկների կողքին կարող էի աշխատել, ես ինքս հենց դրա համար եմ եկել, Գոհար ջան, որովհետև այստեղ բան հիշեցի, պետք է անպայման ասեմ, որովհետև ես աշխատում էի, սովորել էի մատնահարդարում, բավականին խորացված սովորել էի, ու իմ մի աղջիկը 3 տարեկան էր, այն մեկը նոր 1 տարեկան էր, ու ընդհանրապես իրանց հետ անհնար էր աշխատել, ես գժվում էի, մեկին տանում էի մանկապարտեզ, մեկը մնում էր, ընկերուհուս էի խնդրում, բարեկամուհուս էի խնդրում, ծանոթիս էի խնդրում, ինչ կլինի, մի քանի վայրկյանով երեխուն պահեք, ու ինչի համար, ես 2 ժամ ուրիշի նեղություն էի տալի, որ իմ երեխային պահի, 2 ժամ աշխատում էի, ստանում էի մոտավորապես 2000-ից 3000 դրամ այդ 2 ժամվա համար, դե երեխաներ են, մի հատիկ քաղցր ես առնում, կամ քո երեխուն պահել են, մի հատիկ ուզում ես ուշադրություն ցույց տաս, ու այդ գումարը պրծնում է, անգամ նյութածախսել չես կարում հանես, հետևաբար սենց գժված վիճակ էր իմ մոտ ու ես մտածում էի ինչ կարամ ես անեմ, որ անեմ երեխեքի հետ ու իրանք լինեն իմ ձեռքի տակ, ոչ մեկի չխնդրեմ, ոչ մեկի նեղություն չտամ, ոչ թե չխնդրեմ, այլ ավելի շատ ոչ մեկի նեղություն չտամ ես իմ այդ քայլով ու ինձ նույնպես հենց երեխաների կողքից աշխատելու հանգամանքը բերեց ցանցային բիզնես, բերեց Faberlic ունի երկար տարիների փորձ ճիշտ է, միջազգային լրիվ համամիտ է, այո, ունենք շատ մեծ ու հրաշալի ապրանքատեսականի, քանի որ ցանկանում եմ հարստանալ, ընտիր նպատակ ունես դու Աստղ ջան, ես ինքս էլ, ես էլ տանը աշակերտներ ունեի, դասապատրաստում էի անում ու քո նման շատ դժվար էր լինում երեխաների հետ պարապելը, հա, իրոք, գիտեք, օրինակ քո հաճախորդի համար ընդհանրապես մեկ է, պահ ասում է պիտի 3000 դրամ տամ քեզ, 3500 կտամ կամ 4000 կտամ սալոնում, ես էլ երեխեք ունեմ, իմ ժամանակը գնում է, չէ, իսկ ստեղ ես աշխատում եմ Անի հետ, որ էլի երեխաներ ունի, աշխատում եմ Դիանայի հետ, որ էլի երեխաներ ունի, Սիրանուշի հետ եմ աշխատում, որ էլի երեխաներ ունի ու իրանք էլ են ինձ հասկանում, ես էլ եմ իրանց հասկանում ու մենք մեր աշխատանքը, մեր օրը կարողանում ենք այնպես պլանավորել, որ մեր երեխաները մեզ չխանգարեն, չներվայնանանք, չլարվենք ու այն աշխատած գումարը, որ մենք աշխատում ենք երեխաների քթերից կոպիտ ասած չգա։ Ես եւս բալիկներիս ընտանիքիս հետ եմ զարգացնում իմ բիզնեսը, դա ինձ համար առավելություն է։ Այո, տեսեք, մենք խոսեցինք հիմնականում ազատության մասին, չէ, որովհետև բոլորն են գերադասում, բոլորն են ընտրում ազատությունը, ազատություն եւ ֆինանսապես եւ ժամանակի առումով, մենք արդեն ժամանակի առումովը հասկացանք, եկեք ֆինանսապես էլ հասկանանք ինչ է ազատությունը, որովհետև շատ խելացի մարդիկ այսօր կարծում են, որ ֆինանսական ազատություն կարող ունենա մենակ պետությունը։ Ես լսել եմ նման կարծիք, չգիտեմ, դուք լսել եք թե չէ, բայց իրականում նման բան չկա, ֆինանսական անկախությունը դա տրված չէ միայն պետություններին, դա կարող են ունենալ նաև անհատները, դա նա է, երբ որ գումարը աշխատում է առանց քեզ կոպիտ ասած, այսինքն դու արդեն ստեղծել ես մի այնպիսի ցանց, որը աշխատում է գումար, իսկ դու կարաս այդ ընթացքում հանգստանաս,
քո համար ման գաս, քո երեխաների հետ լինես, կամ ինչու՞ չէ, շարունակես աշխատել, էլ ավելի շատ զարգացնելով քո բիզնեսը, պարտադիր չի մենակ հանգստանալ, չէ՞։ Այնպես որ ֆինանսական անկախություն նույնպես ինձ հնարավորություն տվեց Faberlic-ը, որի համար ես հենց ընտրեցի իրեն, դե արդեն մենք մասնագիտությունից խոսեցինք, չեմ խոսում ընկերների մասին, կլռեմ, թե ինչ տիպի մարդկանց եմ հանդիպել, ինչքան լավ ընկերներ եմ ձեռք բերել ֆիրմայում, ինչքանի հետ մնացել ենք ուղղակի ընկերներ, ինչքան մարդկանց հետ դեռ շարունակում եմ աշխատել, գործընկերներ ենք ու դեռ ինչքան լավ մարդիկ են գալու իմ թիմ, այստեղ միայն դրական մարդիկ են, միայն դրական մտածող մարդիկ են քեզ շրջապատում, երբ որ դու մի միտք ունես, երբ որ դու ցանկանում ես մի բան անել, ոչ մեկ քեզ չի ասում դու դա չես կարա կամ քո ուժերից վեր է, որը որ նախանձից, որն էլ որ իրոք մտածելով քո մասին, չգիտեմ, քեզ այսպես ասած լավություն անելով ասում է չես կարա, այդպիսի բաներ չկա, թիմը շատ լավն է, մեր աղջիկները իրոք շատ լավն են, գիտեք, կողքից ասվող այդ կարծիքների վերաբերյալ կուզեմ մարդկանց մի բան ասեմ, շատ է հանդիպում, որ աղջիկները համաձայնվում են աշխատել, լսում են առաջարկը, հասկանում են հնարավորությունը, ընկալում են ամեն ինչ, այդ պահին ոգևորված ուզում են աշխատել, մեկ էլ կարող է զանգեն ու ասեն, չէ, ճիշտն ասած, ես հասկացա, որ սա իմը չի։ Այդ ձևի մարդկանց մենակ մի բան կասեմ, տեսեք երեխեք, եթե դուք արդեն լսել եք հնարավորությունը ու հասկացել եք, էլ մի կասկածեք ձեր վրա, որովհետև հաստատ կողքից, եթե դուք այդ պահին հասկացել եք, ընդունել եք ու համաձայնվել եք, ուրեմն իմացեք, որ կարող եք անել։ Կողքից այն մարդը, որ ասում է դու այդ չես կարա, ինքը խոսում է իր մասին, ինքը գուցե չի կարա, ինքը գիտի ձեր հնարավորությունները, ինքը կարա ձեր փոխարեն որոշում կայացնի, ինքը կոպիտ ասած կա այդքան, որ քեզ ասի դու այդ կարաս անես, թե չես կարա անես։ Իրականում իմ համար այդպիսի մեկը չկա, որ կարա ասի դու ես ինչ բանը կարաս անես կամ կարաս չանես, ես մենակ դրան կարամ հասնեմ իմ փորձով, եթե ես փորձեմ, եթե ես ունենամ համապատասխան գիտելիք գործը սկսելու, անեմ, տեսնեմ չեմ կարում անեմ, վсё, ես կհամարեմ, որ ես չկարողացա, բայց ոչ կողքի կարծիքները։ Ինքը ցանցային բիզնեսն էլ սովորական բիզնեսների նման է, այսօր միլիարդավոր խանութներ են բացվում ու էլի մի միլիարդավոր խանութներ փակվում են, բայց ինչ որ մեկը, եթե ձեզ ասի խանութ ունենալը հիմարություն է, իշխություն է, այնտեղ փող չկա, ով խանութ է բացում տակա տալիս, չհանկարծ չհամաձայնվեք այդ բիզնեսին, ինչ կմտածեք այդ մարդու մասին, չեք ասի, այ քեզ անլուրջ կարծիք, չէ, որ այդքան խանութներ բացվում են ու այդքան մարդիկ աշխատում են, ուրեմն այդտեղ փող կա, հետևաբար նույնն էլ ցանցային բիզնեսն է, դուք ինչքան մարդիկ գիտեք անհաջողակներ ցանցային բիզնեսում, որ փող չեն աշխատել, ես երկու այդքան մարդ գիտեմ, որ աշխատել է, այսինքն միանշանակ չի, որ ով գրանցվում է միլիարդատեր պիտի դառնա, ով գրանցվում է այստեղ գումարներ պետք է աշխատի, դա միանշանակ չի։ Շրջապատի կարծիքը պետք է մեր որոշման վրա չազդի։ Իհարկե, ոնց որ ասեցի, երեխեք, առաջինը ինչ լսում եք, ընկալում եք, մտածում եք, որ դուք դա կարաք, համոզված եղեք, դու դա կարաք։ Պետք չի կողքից լսել ինչ-որ մեկի կարծիքին, որտեղ վերջի հաշվով ինքը չի պահելու քո երեխուն։ Եթե ինքը քեզ ասում է, լսի օրինակ, Անի ջան, արի դու քո այդ բիզնեսը թող, ես քեզ ամիս 200,000 կտամ, դու այդ բիզնեսը թող, ես կխնդրեմ անգամ այդ մարդու հեռախոսը համար ինձ փոխանցեք, որովհետև ես էլ կթողեմ այդ բիզնեսը, թող ինձ հենց ընենց փող տա, բայց այտենց բան չկա, ոչ մեկ ձեզ հենց ընենց փող չի տա, հետևաբար դուք այդ փողի համար, այդ գումարի համար պետք է աշխատեք, այնպես որ մենք արդեն խոսեցինք, որ լայն տեսականու համար մարդիկ կային, որ երեխաների հետ համատեղելու համար ընտրեցին այս աշխատանքը, եթե ես լսեի շրջապատի կարծիքները, ովքեր ոչինչ չգիտեն այս հնարավորության մասին, ես այսօր ոչինչ չէի ունենա, իհարկե, այսպես ասեմ, անկեղծանամ էկրանից այս կողմ,
Ես 2-3 անգամ եմ հնարավորություն ունեցել ցանցային բիզնես սկսելու Faberlic ընկերության հետ, բայց առաջի անգամ ես լսել եմ ուրիշի կարծիք, հետո որը ասեց, որ դու չես կարել ես, դու այդքան ծանոթ ունես, դու այդքան ծանոթ չունես Շողիկ ջան, արի քարը փեշիցը թափի, ու ես մտածեցի, հա էլի, իմ ծանոթներն ով են, իմ ծանոթներից մեկը այս մարդն է, ասում եմ, այդքան գրանցվեմ, ինձ ասում է գործ չունես։ Էլ ում եմ հրավիրելու, չէ, ավելի լավ է ես ասեմ չէ այս բիզնեսին, ու ես ասեցի չէ, հետո 6 ամիս հետո ինձ երկրորդ առաջարկն եղավ, ու ես ինքս ինձ էլ արդեն վերլուծելով մտածեցի, օքեյ, Շող ջան, դու 6 ամիս առաջ այս հնարավորությունը ունեիր, քեզ առաջարկեցին, դու ասեցիր չէ, 6 ամսվա ընթացքում դու ինչ ունես ավել, որ հրաժարվելով, այսպես ասած, շահեցիր։ Նայում եմ ոչ մի բան հետ չեմ գցել։ Դե ես ինքսի մետ եմ էլ ես ամեն ինչը խոսում, ասում եմ դե ես քեզ տալիս եմ եւս 6 ամիս ֆիրմայի հետ։ Արի տեսնենք հաջորդ 6 ամիսը դու ինչ կարաս անես։ Ու ես ընդունեցի առաջարկ ու տեսա, որ իմ մյուս 6 ամիսը էլ ավելի արդյունավետ անցավ, քան այն 6 ամիսը, որ ես վերել էի ֆիրմային։ Այնպես որ այստեղ ոչ մի ռիսկեր չկա, ոչ մի վախենալու բան չկա, ձեզ գիշերները ոչ մեկ չի վախացնելու, դուք հանգիստ կարաք ընդունեք ձեր խորհրդատուի առաջարկը, գրանցվեք, ապրել եք 20 տարի, 30 տարի, 40 տարի ապրել եք, չէ, ու ձեզ այդ ձեր ապրած կյանքը, որ ուղղությամբ էլ որ գնացել եք, օգուտ չի տվել, ես ձեզ ընդամենը 6 ամիս եմ առաջարկում ֆիրմայում։ 6 ամսվա ընթացքում անալիզ կանեք ձեր 40 օրվա կյանքը, 40 տարվա կյանքը եւ 6 ամսվա կյանքը ու ինքներդ կորոշեք դրանից հետո շարունակեք մնալ ֆիրմայում, աշխատել այստեղ, թե ոչ։ Ես ընդամենը այսքանն էի պատրաստել, ճիշտ ասած շատ ուրիշ լիքը բաներ էի ուզում ասեի, բայց զգում եմ, որ անընդհատ խոսքիցս շեղվում եմ, անընդհատ նոր թեմաներ են գալիս գլխիս մեջ, այսպես ասած, կուզենայի մի փոքր կիսվել այն գնումներից, որը ես վերցրել եմ, այս անգամ, որ ես կատարել եմ, շատերն են ասում, չէ, ես պարտադրված գնումներ չեմ անի, ես չեմ գա ֆիրմա, ասում եմ ինչի համար, ես պարտադրված գնումներ չեմ անի, ուզում եմ նախ հասկանանք ինչա պարտադրված գնումը, ինձ համար, կոնկրետ, պարտադրված գնումը այն է, որ ես գնում եմ սուպերմարկետ հաց առնելու, բայց մինչև հասնում եմ հացի բաժին, ծախսում եմ 7000-ից 10000 դրամ։ Իմ համար այդ պարտադրված գնում է, որովհետև ես մտածում եի, որ ես պետք է հաց առնեմ, բայց ես արդեն ունեմ 2 տոպրակ լիքը անիմաստ ապրանք։ Դա ես չգիտեմ ձեզ համար ոնց, իսկ ֆիրմայում ես մտնում եմ կայք, վերցնում եմ այն ապրանքները, որը ինձ պետք է, ուսումնասիրում եմ իր բաղադրությունը, ոչ մեկ գլխից կանգնած չի, ոչ մեկ չի ասում քուրիկ ջան, քեզ ինչով օգնեմ, ու դու էլ ամոթուց կամ են կողմ ես գնում, կամ ասում ես նայում եմ մուննաթով, չէ, այտենց բան չկա, բոլոր ապրանքները, որոնք արտադրվում են, հենց տակը տալիս է սերտիֆիկատ, թե կոնկրետ որ կազմակերպությունն է թույլատրում, որպեսզի նման պրոդուկտը հասնի ինձ։ Կներեք աղջիկներ իմ զարյատկան նստում է, մի հատ ես այդ խնդիրը լուծեմ, կարամ, բայց լուծեմ, թե չէ, շատ լավ է, որպեսզի մեր կապը չընդհատվի, տեսեք, ժողովուրդ, մի հատ բան էլ կա, եթե դու ընտրել ես օրինակ այսօր որևիցե պրոդուկտ, որը գնում ես խանութից, դու երբեք ոչ արտադրողի հետ կարաս կապ հաստատես, ոչ խանութում այդ ապրանքի համար պատասխանատվություն կկրեն, իսկ ես այս մազիներքի համար, եթե ինքը ինձ դուր չի գալիս, եթե ես վերցրել եմ ինձ վնաս է տվել, չնայած այդպես դեպքը դեռ չի գրանցվել, ամեն դեպքում, եթե ինքը մի բան այն չի, ես մի անգամից կարամ գրեմ կամպանիայի նախագահին ու այդ հարցը կլուծվի։ Ես ուղիղ կապ ունեմ
իմ համար արտադրություն կազմակերպող ընկերության նախագահի հետ։ Մինչև նախագահն իհարկե լիքը ուրիշ միջնորդներ մենք ունենք, չէ, թեժգիծ ունենք, ապրանքների վերահսկողություն ունենք, մինչև թեժգիծը ես հենց անձամբ իմ խորհրդատուի հետ կարող եմ այս հարցը լուծել, այսինքն ես ուղղակի փող չեմ ծախսում, մարդը չի մտածում ինչ արտադրի, որ այսօր ինձ գցի, ընդհակառակը ինքը մտածում է ինչ արտադրի, որ իր հավատարիմ հաճախորդին միշտ պահի պուլսի վրա, միշտ դու իրանից գնումներ անես։ Օրինակ անցած եթերի ժամանակ ես ցույց տվեցի սուրճը, որ էլի չէ, այդ մարդու շատ պետք է, ես սուրճը դրսից եմ գնում, թե ստեղից եմ գնում, բայց մտածում է, որ իր կոնսուլտանտը օգտագործի լավ մթերք, որակյալ մթերք։ Այս էլ իմ ֆիրմայի հնարավորություններից, եկեք մի փոքր ցույց տամ, ինչ եմ վերցրել, այս անգամ այսինքն սիրուն կլաչ եմ վերցրել, իրականում ես իրան լրիվ պորտման էի պատկերացնում, սենց ինքը պոչ ունի, այստեղ էլ էլի առանձին հարմարանք ունի, որ կարող ես այս կանտերը հանել ու իրան պահել, բայց այս կլաչը շատ հետաքրքիր գաղտնիք ունի, իր մեջ այսենց է, այսինքն լրիվ պորտման է, այստեղ հեռախոս կարելի է դնել, այստեղ հնարավոր է այն դուխիներից մեր փոքր տեղավորվի, բայց ոնց որ իր տարածքը փոքր է դուխու համար, չգիտեմ այս գրպանը ինչի համար է, այստեղ դրամների համար, քարտերի համար, ինք այսպես դառնում է մի հատ մեծ պորտման, բավականին հարմար է օգտագործելը, ես արդեն օգտագործում եմ, այս ապրանքը իր որակական առումով շատ ավելի որակյալ է, քան դրսից շրթներքի համար անջան, տես, շատ լավ հուշում էր, չէի մտածել, կարելի է այդտեղ շրթներք ուրեմն դնել, ես այդ մտքով չէր անցել, այս ապրանքը իր որակական առումներով շատ ավելի լավն է, եթե նայեք այստեղ իր բռնակներին ինչ դժվարությամբ, ինչ ծանր են իրանք բացվում, ես մի քանի տարի առաջ երևի մի 2-3 պայուսակ գնեցի դրսի խանութներից միջին գնով, մի 8000-ի կարգի ամեն մեկը, սա էլ մոտ 8000-ի կարգի եմ առել էլի, որ այս կապիչները իրանք դուրս էին գալիս, անգամ մի անգամ հիշում եմ, ես նստեցի տրանսպորտ, իջա, դուռը շուտ փակվեց ու իմ պայուսակը մենակ այս կանտն էր մնացել իմ մոտ, որովհետև ինքը ներսից պոկվել էր ու մնացել էր հենց մարշրուտնու մեջ, կանգնացրել եմ, վերցրել եմ, այտենց տհաճ իրավիճակներ էր գրանցվել, իսկ սրա հետ ոչ մի տենց խնդիր չի լինի, որտեվ ես արդեն հասցրել եմ ստուգեմ քաշելուց կամ չգիտեմ ինչից ինքը իր այդ բռնակը բացվում է, թե չէ, տեսեք ինչ սիրուն ծաղկաման եմ վերցրել, այս ծաղկամանից ես փոքրը նվեր եմ տվել, էլի գեղեցիկ է, ապրես շատ անջան, էլի շատ գեղեցիկ էր, բայց որոշեցի մեծն էլ ինձ համար վերցնեմ, որովհետև վերցրել եմ սպառա վաճառքից, իրականում նման վազ, նման որակի ու մատերիալի դրսի խանութներից ձեռք բերելու համար մոտ կծախսեի 8-ից 9000 դրամ, ես սիրում եմ խանութներում գներին հետևել, ոչ նրա համար, որ հասկանամ ես ավելի էժան եմ առնում, թե չէ, այլ մարդկանց այսպես փաստ ունենալու համար, որ ես իրոք խնայում եմ, տեսեք, նախ մարդիկ գնում են ու այն ամենաէժան ապրանքն են նայում, ասում են, հա, վազակար 3000 դրամով, ինչի ես ասում, որ ձեր մոտ ավելի էժան է, բայց չեն նայում ինչ մատերիալից է պատրաստված։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք, որ ֆիրմայում լրիվ բարձրակարգ, որակյալ սպասքեղեն է, և այս վազան նույնպես բավականին որակյալ մատերիալից է ու նման մատերիալի դրսի խանութներում ձեռք բերելու դեպքում շատ ավելի շատ էիք վճարելու, ես այս վազայի համար ընդամենը 4000 դրամ եմ կարծեմ վճարել, պլյուս, որ գիտեմ, որ այդ 4000 դրամը ինձ կատալոգի վերջում վերադառնալու է եկամուտի տեսքով, այսինքն այստեղ էլի ես խնայած եմ դուրս գալի, ապրեք աղջիկներ ջան, շնորհավորանքների համար,
Ես էլ ունեմ շատ սիրունա, ցանկացած ծաղիկ շատ գեղեցիկ ա լինում ծաղկամանով, լրիվ համաձայն եմ։ Ինձ իրոք դուր եկավ, հետաքրքիր է, որ փոքրը վերցրել էի ու ինձ էլ թվում էր, թե սա էլ պետքա փոքրը լինի, որտեվ զեղչը ահռելի էր, մտածում էի, որ պիտի փոքրը գա, ինչ որ չէի հավատում, որ մեծն է գալու, բայց տեսեք, որ հենց մեծը եկավ։ Ես իմ սովորական տան գնումներն եմ կատարել, ոչ մի ավել բան չեմ արել, այստեղ վերցրել եմ ամանի հեղուկ, իդեպ ինչի եմ վերցրել ամանի հեղուկ են դեպքում, որ ես մոտ 3 հատ տանը ունեմ, որովհետև այս պահին շատ լավ ակցիա է գործում ֆիրմայում, բոլոր նրանք ովքեր գրանցված են, բոլոր նրանք ովքեր դեռ նոր պետք է գրանցվեն, ամսի 23-ին, այս ամսվա 23-ին կարող են մասնակցել 700,000 դրամ խաղարկությանը, ընդհանրապես իրենց առօրյա գնումները կազմակերպելով եւ այդ գնումների մեջ պարտադիր պետքա լինի Faberlic Home ընկերության հենց ամանի հեղուկը։ Պատվերի մեջ մեկ հատ պետքա լինի, որպեսզի խաղարկությանը մասնակցեք։ Դրա համար ես վերցրել եմ եւս մեկ ամանի հեղուկ, չնայած այն երբեք ավելորդ չի, կգա ժամանակը սա էլ կօգտագործենք, վերցրել եմ մեր դուխովկաների համար նախատեսված այս միջոցը, տեսեք արդեն նոր փաթեթավորման է գալիս, չկա աշխարհում այնպիսի կին, այնպիսի մարդ, որ չճանաչի անգամ տղամարդ, որ չճանաչի մեր այս դուխովկաների հեղուկը, որովհետև ինչ եմ ասում տղամարդ, ոչ թե նրա համար, որ իրանք տանը գազ են լվանում, ոչ, որովհետև ես լսել եմ, որ սա շատ լավ մաքրում է մատորի յուղը։ Ոչ մի բան չեք անում տղամարդիկ, եթե հիմա ինձ կան տղամարդիկ լսող, ոչ մի բան չեք անում, ուղղակի բացում եք, լցնում եք մատորի յուղի վրա, մինչև մի հատ ծխում եք, այդ մատորը լրիվ մաքրվում է, այդտենց իդեալական արդյունք ունի։ Ես ինքս լվացել եմ մեր խոհանոցի հատակը այս հեղուկով, որը ամբողջությամբ ձութով պատված էր, երբ որ մենք այստեղ նոր էինք վարձով, տենց խնդիր կար, որ հատակը ձյութ էր ու պատկերացրեք, եթե ինքը ձյութը մաքրել է, լրիվ ես առանց բանի, չոտկելու, առանց բանի մաքրել եմ։ Ինքը այդպես լավ արդյունք ունի, չնայած ինչ եմ խոսում մեր գազի հեղուկի մասին, երևի մենակ այլ մոլորակայինները չգիտեն դեռ դրա ժամանակն էլ կգա, սա էլ հանցնենք, տեսեք երեխեք, վերցրել եմ տուշ, թարթչաներ, որը ինձ այս պահին պետք չի, բայց էլի քանի որ մենք մեծ սպառավաճառք ունենք, ընդամենը 1000 դրամով եմ վերցրել, որակի մասին փորձեմ լռել, չնայած չի ստացվի, ինձ թվում է Վալու Մարտին էլի շատ-շատերը ծանոթ կլինեք, սա ֆավորիտն է, շատ աղջիկների, շատ ծանոթներ ունեմ, որ հենց այս տարբերակն են նախընտրում, ովքեր որ կուզեն հենց հիմա ռասպրադաժայում սպառավաճառքում կա ընդամենը 1180 դրամ կարծեմ, ինչքան հիշում եմ, եւ ուզում եմ ցույց տալ էլի կանանց համար նախատեսված այս ոսկի թերթիկները, ասեմ, որ հիմնականում ոսկ, դրսից ոսկ բացառապես չեմ օգտագործել, որովհետև գիտեի ինչեր ա լինում, ինչ քիմիական միացություններ, ես նախընտրում էի շուգարինգը, բայց որոշեցի փորձել ֆիրմայի տարբերակը, որովհետև արդեն իսկ մնացած իր պրոդուկտին ծանոթ էի ու գիտեի ինչ ա իրանից ներկայացնում, վստահելով, իրոք շատ լավն է, ընդհանրապես գրգռել քոր, դուրս տալ, ներաճած մազեր, նման խնդիր երբեք չեք ունենա։ Չնայած ես խորհուրդ կտամ, որ անպայման պալոսկաների հետ օգտագործեք նաև իր յուղը, որը ցավազրկող հատկություն ունի ու այդ յուղը ընդհանրապես ամեն ինչի մեջ կարաք օգտագործեք։ Արևահարվածին էլ անգամ շատ լավ հանգստացնում է, որտեղ իր մեջ ցավազրկող ունի եւ միանգամից վերականգնող հատկություն ունի։ Ես այսքանն էի պատրաստել ձեզ համար, հիմա սիրով կլսեմ ձեր հարցերը, եթե թեմայի հետ կապված հարցեր մնացին, եթե մարդիկ կան, որ կուզեն գրանցվել եւ օգտվել 700,000 դրամի խաղարկությունից ընդամենը իրենց առօրյա գնումները կազմակերպելով,
Գիտեք ինչ կանեք, ինձ նամակ կգրեք, ես կասեմ ինչ կանեք։ Շող ջան, դեմքի համար կարելի է օգտագործել։ Գոգ ջան, մենք ֆիրմայում անցած անգամ ունեցել ենք հատուկ դեմքի համար եւ մարմնի այլ հատվածների համար, բայց որպես գաղտնիք բացահայտեմ, որ դրանց տարբերությունը ոչ թե եղել է բաղադրությունը, այլ այն, որ այս պալոսկաները մարմնի համար ավելի մեծ ու լայն են, որոնք անհարմար են դեմքի համար, դրա համար նրանք ավելի նեղն էին արտադրվում։ Ես այն որ ասում եմ մի քիչ լայվ խակ եմ արել, իրա մի հատիկ պալոսկան բացել եմ, կտրտել եմ իմ ուզած չափով ու օգտագործում եմ դեմքիս։ Ինչի ընդհատվեց։